Այստեղ մեր Գերմանիայում նկարված նկարներն են։ Մեր երեխեքը ծնվել են այնտեղ ու առաջին նկարներն 2015 թվականը։ Աննան Գերմանիայում երկու բալիկ է լույս աշխատ բերել։ Գերմանիայից հայրենիք ընտանիքով տեղափոխվել են 6 ամիս առաջ, որպեսզի կարողանա ընտանիքին օգնել, երիտասարդ մայրիկը արդեն Հայաստանում դիմում է զբաղվածության տարածքային կենտրոն աշխատանք գտնելու ակնկալիքով։ Ներկայացրեցին ծրագիր, որը հնարավորություն է տալիս երկու երեխաներ ունեցող մայրիկներին մինչև 30 տարեկան ունենալ սովորել, ունենալ մասնագիտություն, ստանալ կրթաթոշակ և կարողանալ աշխատանքի տեղավորվել։ Հայաստանում հաշվառված գործազրկների եւ աշխատանք փնտրող անձանց թվականակի մեջ բավականին մեծ է կանանց թիվը։ Հենց նրանց համար 2018-ին կյանքի կոչվեց պետական մի ծրագիր, որը միտված է կանանց, մասնավորապես մայրերին, աշխատաշուկայում մրցունակ դարձնելուն։ Մինչև 30 տարեկան 3 եւ ավելի երեխա ունեցող, նպաստառու ընտանիքի անդամ հանդիսացող, սրանք առաջնահերթություններն են ծրագրում ընդգրկվելու համար։ Ծրագրի նպատակը նաև, որ այն մայրերը, ովքեր չունեն կրթություն, բարձրագույն, միջին մասնագիտական, սակայն մեծ ցանկություն ունեն աշխատելու, հնարավորություն ստեղծվի, որ գործատուի մոտ ուսուցում անցնեն։ Ուսուցումը գործատուի մոտ տևում է մինչև 6 ամիս։ Հենց այդ ընթացքում էլ երիտասարդ մայրիկները ձեռք են բերում հմտություններ, որոնք հետագայում կարող են օգնել նրանց աշխատանք գտնել։ Սովորելը ձգտումը կա, մենք էլ աշխատում ենք այնպես անենք, որ ամեն ինչ լիարժեք լինի, մենք էլ կուզենք, որ իրանք աշխատեն։ Որպեսի գործընթացն ավելի արդյունավետ լինի, պետությունը ծրագրի մասնակից բոլոր կողմերին է վճարում։ Մենք նաև հոգում ենք որոշակի ծախսեր, որպեսի գործատուները պատրաստակամություն հայտնեն փորձ չունեցող, մասնագիտություն չունեցող մայրերին իրենց մոտ պրակտիկա անցկացնելու համար, ուսուցում իրականացնելու համար։ Ծրագրի ողջ ընթացքում, որը տևում է 6 ամիս, մայրիկները ոչ միայն սովորում են, այլև նվազագույն աշխատավարձի չափով կրթաթոշակ են ստանում, որը 55,000 դրամ է կազմում։ Պետությունը գումար է հատկացում նաև գործատուին ու տվյալ շահառուին կցված ընկերության աշխատակցին։ Տվյալ պարագայում նախատեսում ենք նախորդ տարվա միջին աշխատավարձի 20% չափով նաև հավելում վճարենք շագրգրելու համար, որ ավելի ինտենսիվ աշխատեն մեր շահառուի հետ։ Նաև գործատուին միանվագ 30,000 դրամի չափով գումար ենք հատկացնում ընթացիկ ծախսեր հոգալու համար։ Սոցապ նախարարությունում ասում են, ծրագիրը սպասված էր, օրինակ նախորդ տարի ծրագրում 100 շահառու է նախատեսվել ընդգրկել, սակայն հաշվի առնելով դրա նկատմամբ հետաքրքրությունը և մեծ պահանջարկը 112-ն են իրականացրել։ Այս տարի նախատեսվել է նմանօրինակ 107 ծրագիր իրականացնել։ Սոցապ նախարարությունում նշում են, 3 երեխաների առկայությանը առաջնահերթություն է տրվում, սակայն ծրագրին կարող են դիմել նաև 2 երեխա ունեցող մինչև 30 տարեկան մայրիկները, ովքեր չունեն բարձրագույն կրթություն։ Գերմանիայից վերադառնալուց հետո մենք նպատակ ունենք մնալու այստեղ և աշխատելու, սովորելու, ամեն ինչ պլանները կախված են Հայաստանի հետ։ Իդեպ ծրագրում ընդգրկվելու համար բոլոր անհրաժեշտ պայմաններին համապատասխանելուց հետո առաջնահերթությունը տրվելու է այն մայրիկներին, ովքեր ավելի վաղ են դիմել իրենց բնակության վայրի զբաղվածության տարածքային կենտրոն։